Խոսեցինք երկիր մոլորակի ամենաարտառոց վայրերից եւ այս պահին մեր տաղավարում հյուրընկալել ենք մի մարդու, ով այսօր Հայաստանում է, իսկ վաղ առավոտյան նա կարող է հայտնվել աշխարհի մեկ այլ վայրում։ Ուրիշ ծայրում ես կարող եմ ասել եւ արդեն կարծում եմ բոլորը կռահեցին թե խոսքը ում մասին է գնում։ Մեր տաղավարում է Վարդան Սարգսյանը, բարի լույս Վարդան։ Բարի լույս, հրաշալի է Կիրակին սկսել այստեղ հրաշալի տրամադրությամբ, լավ էներգիայով, այսպես եզրափակել շաբաթը եւ պատրաստվել նոր շաբաթին, որը եւս լինելու է գերծանաբեռնված։ Զարմանալի է քեզ տեսնել Հայաստանում, որ դու ժամանակ ունես եւ այսօր մեզ հետ ես անցկացնում առավոտը եւ միանգամից պատմիր թե ինչպես են սկսվում քո առավոտները։ Ինձ մոտ առավոտը սկսվում է կամ օդանավականում, կամ ինչ-որ հյուրանոցում, ստանդարտ, ես կարծես համակերպվել եմ եւ հետաքրքիր է այս տարիների ընթացքում նույնիսկ այդ ժամային տարբերությունը ես շատ թեթև եմ տանում։ Օրինակ, եթե ես կարող եմ մեկնել Միացյալ Նահանգներ, այնպես չէ որ ես այնտեղ հասնելու պես շատ հոգնած եմ, ես շատ ակտիվ եմ, առույգ եմ, որովհետեւ կարողանում եմ ինքնաթիռում քնել։ Դա ինձ շատ օգնում է, նույնիսկ եթե թռիչքը 16 ժամ է, 15, ինձ համար դա լրիվ նորմալ է, բայց վերջերս մի դեպք ոչ մի բան, ուղղակի գերօգնածություն, այո, շատ եմ սիրում, երբ արթնացնում են եւ ինչ-որ ուտեստ են առաջարկում, ես ինչ այո, այդ իմ ամենասիրելի բանը ֆիլմ դիտել, մի կես ժամ ինչ-որ մի բան համեղ ուտել, մեկ գավաթ գինի եւ վերջ նորից քնել։ Իսկ վերջերս մի հատ շատ տարօրինակ բան ինձ հետ տեղի ունեցավ, երազներ էի տեսնում գիշերը, առավոտյան հյուրանոցում արթնանում եմ ու չեմ հիշում, որ երկրում եմ։ Դե գիտեք, երևի որ շատ ես ճանապարհորդում, ամեն օր փոխվում էին երկրները, մայրցամաքները, միգուցե դա էլ է պատճառ դառնում, որ արդեն իսկ չես հասկանում, թե որտեղ ես արթնանում։ Բայց դուք պատկերացնում եք, չգիտես ինչ անել, զանգարես reception, ասես բարև ձեզ, ես որ երկրում եմ կամ քաղաքում, ինչ-որ թվում է բժիշկներ կգան, հետո պարզվեց ինչ-որ որ քաղաքում եմ, մի խոսքով այդպես, բայց սա ստանդարտ ինձ համար գիշեր, ցերեկ, միշտ աշխատանքային, սիրում եմ ես ցերեկային թռիչքները ու սիրում եմ երկար թռիչքներ։ Մարդիկ սիրում են կարճ թռիչքներ, ես երկար։ Ինչքան երկար, այդքան ավելի հանգիստ։ Ավելի շատ կկարողանա հնարավորություն կունենա հանգստանալու։ Այո։ Քնելու վայրը։ Դու նոր կարգավիճակ արդեն ունես։ Այո, մենք շնորհավորում ենք քեզ։ Ինչպիսի զգացողություններ են։ Գիտեք, ես առասարակ նախ սկսեմ նրանից, որ կյանքը շատ արագ անցնում եւ իմ դեպքում ես մեկ տեսնում եմ ամանոր, մեկ տեսնում եմ ամառ, որտեղ միշտ տաք երկրներ տեսնում եմ տարին փոխվեց, այս տարի արդեն ամառ է, բայց ինձ մոտ պլանավորվում է մյուս գարունաշուն ու ես հասկացա, որ ուղղակի այսպես անհնարին է եւ պետքա շատ լուրջ մտածել անձնականի մասին եւս եւ ուրախ եմ, որ իմ հրաշքը ծնվեց, ամեն ինչ փոխվեց, ասել որ ամեն ինչ փոխվեց նշանակում է ոչինչ չասել, ես ապրում եմ իրենով, կարոտում եմ, շատ իհարկե դժվարացա, որտեղ ամեն բացակայություն բնականաբար ավելի է դժվարանում, բայց ես վստահ եմ, որ ինքն էլ հասկանում է, papan պետք է աշխատի, այնուամենայնիվ փոքրիկի հետ ժամանակ մնում է շփվում։ Այո, լինում է, օրինակ հիմա ես 8 օրով Երևանում եմ եւ դա մեծ բան է, 8 օրով Երևանում է։ Այո, եւ փառք Աստծո, որ այսօր կան հնարավորությունները, չգիտեմ, տեսած զանգերի, այսինքն միացնում են մերոնք, ես տեսնում եմ, խոսում եմ, շփվում եմ, դեռ շատ փոքր է, մեկ ամիս մի քանի օր եկան, բայց ես ասել եմ 6 ամսականից սկսելու ես ինձ հետ աշխատել, արդեն երբ կսկսես ճամփորդել։ Նշանակում է նա պետք է ճանապարհորդի։ Աշխատանքը պետք է շարունակել, իսկ նշանակում է այս տարիքից թող արդեն սովորի։ Այո, համաձայն եմ, ինչու ոչ։ Հաճախ ես ճանապարհորդում, տարբեր մշակույթների հետ ծանոթանում, այդ ամենը տարիների ընթացքում ինչպես է քեզ փոխել, Վարդան։ Ինձ որպես մարդ առասարակ ճանապարհորդությունը ամբողջությամբ փոխել է եւ դա բնական է։ Առաջինը, որովհետեւ տարբեր մշակույթներ, տարբեր դժվարություններ, տարբեր հաճելի եւ ոչ հաճելի բաներ։ Եվ հետո մի մոռացեք, որ ես ճամփորդում եմ ոչ միայնակ, այսինքն իմ աշխատանքն է դա եւ ինձ հետ մեծ խմբեր են ճամփորդում։ Բնականաբար, եթե 80 հոգի խմբում, դա նշանակում է 80 բնավորություն, 80 տարբեր ճաշակներ եւ պետքա բոլորին համախմբվել, այնպես անել բոլորը գոհ լինեն, այս դեպքում դու դառնում ես ինչ-որ
չափ նաև հոգեբան եւ շատ համբերատար, այո, այսինքն օրինակ ես միշտ եղել եմ ոչ համբերատար, շատ շտապող, հիմա ոչ, դու ավելի հանգիստ ես, եթե ինչ-որ մի խնդիր կա, այս խնդիրներ բնականաբար կարա լինեն, դու փորձում ես հանգիստ լուծել, ինչ-որ լուծում տալ, որպեսզի դիմացինը չներվայնանա, դու չներվայնանաս, ամեն ինչ լինի հանգիստ, մյուսների վրա դա տրամադրության վրա չազդի։ Բավական բարդ աշխատանք է, առասարակ իմ կյանքը շատերին երանելի է թվում, եւ ես դա հաճախ տեսնում եմ համացանցում մեկնաբանություններում մարդկանց թվում է ես ամբողջ օրը ուղղակի sense լողափերում պարկած գումար եմ աշխատում, բայց երբ ինձ հետ ճամփորդում են կամ տեսնում են իմ առօրյան, հասկանում են դա ինչ դժվար է։ Բնականաբար մեծ աշխատանք է ստանում։ Որևէ երկիր գնալը ինձ համար դա ոչ մի ոգևորություն չի, հա, եթե դու մի տարվա մեջ 5-րդ անգամ գնում ես Ճապոնիա եւ նույն տուրն է, բնականաբար քեզ համար աշխատանք է։ Դրա համար ուզում եմ սիրելի հեռուստադիտողներ եւս մեկ անգամ նշել, որ դա բավական դժվար է եւ երբ կարդում ես նման մեկնաբանություններ, ասում ես կարող է իսկապես այդպես է, ու հետո հասկանում ես քո գրաֆիկը, ծանրաբեռնվածությունը եւ այլն, հասկանում ես չէ, աշխատանքը բարդ է, բայց բոլորին թվում է այսպես ամենաուրախ ու հաճելի աշխատանքը կյանքում հենց իմն է, բայց այդպես չի։ Որովհետեւ երևի թե ամենաերանելի բանը մարդու համար դա հենց ճամփորդելն է, եւ երբ տեսնում եմ, որ տարվա մեջ ընդամենը 8 օր կարող ես դու լինել այստեղ Երևանում, Հայաստանում, դա էլ է ինչ որ առաջացնում միտքը, որ ինչ լավ է աշխատանքը հենց ճամփորդության հետ է կապված։ Դե այլ հարց է, երբ որ դու ճամփորդում ես ինքը եւ հանգիստ ոչինչի մասին չես, այլ հարց է քեզ հետ մեծ խումբ, երկու բայց ավելի լավ է այսպես աշխատես, քան մի տարածքում, մի սենյակում նստած, օրինակ համակարգչի առջև։ Ճիշտ չեմ։ Գիտեք, ամեն ինչ ես կարծում եմ սովորելու վրա։ Օրինակ, տեսեք, քույրս ղեկավարում է տուրիստական գործակալություն, ինքը մեր գրասենյակում է, իր համար դա է հաճելի հետևել այդ ամենը, որպեսզի ամեն ինչ լինի նորմալ։ Ես, գիտեք, ինձ համար կարևորը այն ինչով դու զբաղվում ես, սիրելն է։ Եթե դու քո աշխատանքը սիրում ես եւ նվիրված ես, դա կարող լինի փոքր տարածքում, մեծ տարածքում, կարծում եմ այդքան էլ էական չի։ Իմ պարագայում, օրինակ, ես մեկ-մեկ մտածում եմ նույնիսկ դադար տալու մասին, այսպես կոնե 6 ամիս ուղակի չճամփորդելու, որովհետեւ գալիս է մի պահ, որ մարդկանց հետ շփումը քեզ վրա արդեն ազդում է, դու հասկանում ես, որ այլևս դու վիճակի չես հարցերի պատասխանելու։ Իսկ ինձ սովորաբար տեսնելուց նույնիսկ Երևանում ես երեք փորձեցի ճաշեմ քաղաքում, անկեղծ ես չկարողացա այսպես փողոցի սրճարաններից մեկում նստած։ Ճամփորդություններ ունեք, բոլոր անցնողները խոսում, դա իհարկե շատ հաճելի է, որովհետև այսօր երբ զգում ես քեզ սիրում են, հարգում են, շատ հաճելի է, բայց դա նաև այդքան շփումը սկսում է նաև հոգեբանորեն ազդել, բայց չեմ պատկերացնում կյանքս այսպես մի կետում առանց մարդկանց, այսինքն եւ առանց ճամփորդելու։ Իսկ այդ նոր գաղափարները ինչպես են ծնվում, ինչպես ես ընտրում նոր ուղղությունը, նոր երկիրը։ Ես ուսումնասիրում եմ շատ, ես սիրում եմ ոչ ստանդարտ երկրներ, այսինքն օրինակ նկարաններ երբ ես գրում եմ ոչ ստանդարտ երկրներ եւ բնականաբար կան երկրներ, որտեղ երազում եմ լինել եւ իմ այսպես must be ցուցակում են, հա։ Ես գնում եմ, տեսնում եմ, ուսումնասիրում եմ, չեմ սիրում այդ տուրիստական շատ վայրերը, դրա համար իմ տուրերի ժամանակ փորձում եմ նաեւ ոչ տուրիստական կողմը ցույց տալ, որովհետեւ ի վերջո եթե մենք գնում ենք Փարիզ, Էյֆելյան աշտարակ մոտ նկարվելու շրջերը դա Ֆրանսիա չի, Ֆրանսիան դու պետք է գնաս գյուղերում, իրենց տները, հասկանաս մարդկանց մտածելակերպը, հա, որ զգաս շունչը։ Ինձ մոտ այդպես է բոլոր երկրներում։ Ես պլանավորում եմ, գծում եմ, ուսումնասիրում եմ, դոկումենտալ ֆիլմեր եմ դիտում, այսինքն հենց այնպես չեմ գնում։ Եվ դրանից հետո սկսում եմ արդեն գտնել գործընկերներ ու սկսել աշխատել, պլանավորել։ Այդ շատ երկար է տևում, այսինքն որևէ մի նոր երկիր գնալ, ճամփորդել եւ տուր կազմակերպել կամ նկարանել, մոտ 1 տարի առաջ, օրինակ հիմա ինձ մոտ 26 թվականի պլանավորումն է, ոչ թե 25-25-ը պլանավորված է։ Հիմա չհարցնենք Ռուբեն, ո՞րն է եղել իր ամենաարտառոց վայրը, որ եղել է։ Ավանդույթներով լի, որ տպավորություն են թողել իրենց ավանդույթներով։ Որը կնշես։ Եթովպյան։ Եթովպյան։ Իհարկե։ Եթովպյան երկիրը։ Եվ մենք այնտեղ ունենք շատ հայեր։ Շատ չէ, հիմա շատ քիչ են, այո։ Դե մենք ունենք նաև հայկական եկեղեցի Ադիս Աբեբան, որը ցավոք միշտ փակ է, կիրակի օրերն են բացում, բայց երբ ես ասում եմ Եթովպիա, իհարկե մեզ համար առաջինը հայկականն է, բայց եթե որպես տուրիստ նայենք, Ադիս Աբեբայում ոչինչ չկա տեսնելու։ Դու պետք է հեռվանաս ու սկսես շրջել ցեղերի մոտ։ Այնտեղ եզակի երկրներից է, որտեղ ցեղերը իսկական են եւ ավանդույթները պահպանված են մինչ այսօր։ Ուղղակի պետք է ճիշտ ժամանակի գնալ, ճիշտ ժամանակի այդ ամեն
ամենը տեսնել եւ կազմակերպել։ Օրինակ, երբ տղան պետք է ամուսնանա, հա, նա պետք է ամբողջ գյուղի աղջիկներին ցույց տա, որ ինքը պատրաստ է ամուսնության։ Իսկ աղջիկներն էլ պետք է ցույց տան, որ իրենք բոլորը համաձայն են այս տղայի հետ ամուսնանալ, ինքը պետք է ընտրություն անի։ Եվ դա շատ բարդ է գտնել, եւ երբ գտնում ես, տեսնում ես, այդ ահա որ է, ուրեմն բերում են կանայք, դե պատկասեք արևին, գիտեք, հագուստ չկա, ինչ որ մաշկին հատուկ, չգիտեմ, ինչեր են, յուղեր են կսում, ինչ են անում, նյութեր անհասկանալի, եւ այսպես բարակ ճիպոտներով ամուսնացած տղաները սկսում են ուժեղ ծեծել չամուսնացած աղջիկներին, որպեսզի նրանք կարողանան ցույց տալ իրենց ուժը, թե իրենք ինչ կին կարող են ուժեղ լինել ընտանիքում։ Ու այդ շոքին, երբ որ շուրջ բոլորը մոծակներ են, որոնք այդ պայն մալերիա կարող են տարածել, ճանջեր, դու տեսնում ես ինչպես են ծեծում, աղջիկները ինչպես են ասում ավելի ուժեղ, բոլորից արյուն է գալիս ու իրանք ավելի այդ ահավոր տպավորիչ էր։ Տղան ինչ անում։ Տղան ուղղակի այդ ամենը հետևում է եւ հետո ցուլերին կապում են եւ ինքը պարտավոր է 3 անգամ ցուլերի վրա վազելով ամբողջությամբ մերկ, վազելով գնա մի կողմից մյուս կողմ, ավանդույթը տևում է 1 ամբողջ օր, այս սկզբում հավաքվում են գյուղի բնակիչները, ինչ որ sense շատ կեղտոտ, ինչ որ տեղերից անհասկանալի սպիրտ է խմում։ Որովհետև դա ուրիշ ոչ մի տեղ չի կարող ոչ տեսնել, ոչ էլ։ Չի կարել։ Ես հիմա փորձում եմ ասել ինչն է եղել իմ կյանքի էքսկլյուզիվությունը։ Եվ վերջերս բանը որ տեսել Ինդոնեզիայի կղզիներից մեկում, երբ ասում են Ինդոնեզիա, բոլորը պատկերացնում են Բալի կղզի, Ուբուդը, օվկիանոսը, բայց Բալի կղզուց 50 րոպե թռիչքային կողմ ու դու հայտնում ես մի տեղ, որտեղ 4 տարին մեկ մահացածներին հանում են, լողացնում են, շորերը փոխում են ու ես այդ ամենը տեսա, մենք 4 տարի ես սպասել եմ այդ օրվան։ Չեմ հավատում։ Հա, եւ մենք գնացինք այդ սարսափելի էր եւ իմ համար եւ օպերատորների համար մենք նկարեցինք եւ այնպեսի դեպրեսիայի մեջ ենք, վերադարձանք հյուրանոց, Կիրակի օրով ինչեր են պատմում առավոտից հեռուստադիտողի։ Լավ, եկեք պոզիտիվությունից խոսանք։ Բայց իսկապես սա ամենաարտառոց դեպքերն են, այս սա կոչվում է ճամփորդել։ Դրա համար եմ ես ասում, ճամփորդել չի նշանակում ծանոթանալ այլ երկրի մշակույթի հետ եւ չմեղադրել կարևորը, որովհետեւ ես չեմ սիրում, երբ որ ինչ որ մի բան հայերը մյուս ազգերին ինչպես կարող են սա ուտել։ Իրենք է մեր կերակորնակ, երբ ես խաշից եմ պատմում, շատերը շոկ են ապրում, մենք ինչքան ենք սիրում, չէ՞։ Շատ զարմացած նայում են եւ չեն պատկերացնում։ Այս սա ճամփորդություն է։ Ինձ համար ստանդարտ գնալ հյուրանոցում պարկել, բաներ։ Իսկ կառանձնացնես մի երկիր, որտեղ որ քեզ իրոք բոլոր երկրների կամ չգիտեմ, այսպես ազգերի, նաեւ մարդկանց առումով քեզ ամենակատարյալ հանգիստն է զգացել։ Որտեղ որ կուզենես, Հայաստանից բացի իհարկե կցանկանայի նաև այնտեղ ինչու՞ չէ նաև ապրել։ Ապրել ոչ մի տեղ չի ցանկանա, իսկ եթե երկար կմնա, ես Բալի կղզին եմ շատ սիրում, շատ հաճախ եմ լինում, հիմա հուլիսին եմ այնտեղ լինելու, զուտ բնություն, հանգստություն, ինչ որ լռություն, դու քեզ կարող ես ամբողջությամբ այսպես ռեստարտ անել։ Իսկ մարդկային շփումով ես շատ եմ սիրում ճապոնացիներին եւ ճապոնացիք ինձ համար տենց լրիվ ուրիշ ասեն, այսինքն այդ աստիճանի հարգանք, այդ աստիճանի պունկտուալ, այդ աստիճանի չմտածել ստելու, խաբելու, աշխատանքի, փողի, շատ եմ սիրում։ Չէ, նաև փոխհարաբերությունը նրանց մոտ մասսային։ Ես միշտ ասում եմ, մենք շատ առասարակ աշխարհը շատ բան ունի սովորելու ճապոնացիներից, իրենց բնավորությունը ֆանտաստիկ է։ Մարդ տեսակը ֆանտաստիկ է։ Համաձայն եմ։ Եթե այս պահին հնարավորություն ունենայիր վերադառնալ քո կյանքի մի շրջան, որը կլիներ։ Ես հիմա այնպեսի վառ շրջան եմ իմ կյանքի ապրում, որ որևէ տեղ վերադառնալ չեմ ցանկանում եւ եթե մի պա ցանկանա ինչ-որ մի շրջան վերադառնալ, կուզեի ուղղակի դա լիներ մի պա, որտեղ նորից կլներ հնարավորություն հայրիկից տեսնելու։ Բայց որևէ շրջան վերադառնալ ոչ, որովհետեւ հիմա ինձ մոտ այնպեսի շրջանն է, փոքրիկն է արդեն քեզ հետ։ Չգիտեմ ինչ
ինչ հետաքրքիր է կյանքը, դե երեխային բնականաբար հայրիկիս անունն ենք ընկել Նորայր եւ ինքը շատ նման է իր պապիկին տեսքով, երբ ես բացում եմ հայրիկիս նկարները նորածին ժամանակ եւ փոքրիկին, ասես կարծես նույն մարդը լինի, տարբերությունը այնտեղ անգույն նկարը, այստեղ բջայինով նկարած, շատ նման է ու այդ շատ է ոգևորում, տենց չգիտեմ, շատ հետաքրքիր բան է կյանքը եւ պետքա վայելել ամեն օրը, ամեն պահը, ամեն վայրկյանը։ Եվ նույնիսկ չփորձել վերադառնալ որևիցե շրջան։ Իհարկե, ամեն շրջան ունի իր հետաքրքրությունը, պատանեկան տարիները։ Միակ բանը, որ եթե ետ վերադառնայի, կուզեի այս ամենը մի փոքր ավելի շուտ լիներ, բայց ինչպես ասում են, ավելի լավ է ուշ, քան երբեք։ Այո։ Համաձայն ենք քեզ հետ։ Իսկ ինչպես ես ուշ ստանում այն պահին, երբ կարծես թե ամեն ինչ քո ուժերից վեր է, նույնիսկ ու շատ անելանելի ինչ-որ դրության մեջ ես։ Ու այնքան կարող է շատ հասարակ օրինակ բերեմ, օրինակ, երբ որ ինչ-որ մի դրություն ա, որ հասկանում ես իրոք պրոբլեմ կա եւ դու այդ բան չգիտես ինչպես լուծել այդ պրոբլեմը, շատ օգնում է 3 անգամ խորը շնչելը։ Ես դադար եմ տալիս, 3 անգամ շնչում ես առանձին, այսպես այլ կերպ ես մտածում, փորձում ես ինչ-որ լուծում տալ, որովհետև այդ պահին տակ լուծում տալը մի շատ սխալ է լինում, չնայած որ շատ դժվար է։ Ես փորձում եմ, չգիտեմ, լուծումներ տալ եւ գիտեք, եթե խոսք ինչ-որ աշխատանքին է վերաբերում, միշտ հասկանում ես, որ կան շատ ավելի մեծ խնդիրներ, քան սա է եւ փորձում ես այսպես անցնել առաջ։ Իսկ ժամանակ մնում է նախասիրությունների, հոբիների։ Չէ, ցավոք չի մնում։ Իսկ կա որևիցե հոբի, որ կցանկանայր։ Տեսեք, ես շատ եմ սիրում ֆիլմ դիտել եւ սիրում եմ կինոթատրոններում դիտել, քանի որ ժամանակ չկա կինոթատրոն գնալու, ես պատվիրեցի։ Այդ ֆիլմերը դիտում եմ իհարկե օթանավում։ Չասեմ ավելին, ես հատուկ պատվիրել եմ Միացյալ Նահանգներից նոր դուրս եկե, պատվիրել եմ հատուկ շլեմեր, որոնք նոր են, հատուկ 4K ֆիլմեր դիտելու համար, այսինքն դու տեղադրում ես քո գլխին 4K 5:1 ձայն, այսինքն ամբողջությամբ իրոք կինոթատրոնում ես ու բարձր որակով նայում ես, պատվիրեցի ու չկա ժամանակ այդ վայելելու, որտեվ այդ ազատ ժամանակին ուզում ես քնել։ Բնականաբար ֆիլմ նայելու չկա, բայց այդպես չկա ժամանակ ինչ-որ բանով զբաղվելու, այնքեզ չկա, իրոք չկա։ Իսկ կար ժամանակին օրինակ մի սպորտաձև, որ սիրում էիր, հաճախում էիր։ Չէ, ես սպորտից հեռու շատ։ Իհարկե, երբ COVID էր, եւ փակ էին բոլոր ճանապարհները, ես պես ամեն օր գնում էի մարզասրահ, ունեի մարզիչ, ու մեծ պարապում էի, ասեմ ավելին, ամեն օր 2 թե 3 կիլոմետր ոտքով գնում էի, հասնում էի, պարապում էի, ոտքով վերադառնում, դե շատ ակտիվ էի։ Հիմա բնականաբար, երբ ես մեկնում եմ ճամփորդություններ, բոլոր հյուրանոցներում այդ հնարավորությունը կա անել անվճար, բայց էներգիա չկա զբաղվելու, սպորտը ինձ համար չի։ Մենք քեզ հասկանում ենք, Սպորտը նորմալ է։ Շատ շուտով մեր պատեկանին կհայտնվեն տեսանյութեր, մենք պետք է խնդրենք քեզ մեկնաբանես, այ օրինակ չինական պատն է։ Այո, սա Չինաստանն է, բնականաբար չինական պատ, իդեպ այստեղ էմոցիաներս ամբողջությամբ ռեալ են, որովհետև մենք առանց ստոպի ենք նկարել եւ ես երազում էի չինական պատը տեսնել, բայց ինչ ինձ ոգևորեց, որ ես հասա այնտեղ ու տեսա մարդ չկա։ Ինձ մոտ տպավորություն, որ ինքն է, այս չինական պատը ինձ է նվիրել եւ զգում եք, չէ, էներգիաս, այսինքն իրոք է զգացողությունները ռեալ են։ Իհարկե 15 րոպե հետո էս ամենը ստանդարտ է դառնում, դու սկսում ես շրջել, տեսնել, քայլել, բայց IIS մի հոգի եկավ, խանգարեց, բայց ինձ ավելի ոգևորեց դա, որտեվ ես չգիտեի ոնց է լինել, պատկերացնում եմ միլիոնավոր մարդիկ ու այդպես է միշտ, բայց արի ու տես, որ ոչ։ Ափսոս այն արտարորց վայրերից ոչ մի հոլովակ չունենք դիտելու, որ պատմում էր Վարդանը։ Այդ ավանդույթների մասին։ Պատմում, դե ես անգամ պատմեցի ավելի լավ չտեսնենք։ Շատ լավ, իսկ սա որտեղ ես։ Ապա Սա դե նման տեսեք գերժամանակակից վայրեր, որոնք մոդեռն թանգարաններ են կոչվում, շատ կան։ Իհարկե լավագույնը գտնվում է Տոկիո քաղաքում, որը կոչվում է Team Lab, եթե եղել եք, այն ֆանտաստիկա է իհարկե։ Սա Դուբայում մի քանի օր առաջ Դուբայում բացել են վայր, որը կոչվում է Aya Dubai, այսպես մինի տարբերակն է։ Ես սիրում եմ նման վայրերում գտնվել, որովհետև այս եւս այդպես հանգստանալու ինչ իհարկե այստեղ չի եղում կադրից դուրս ինձ հետ 84 անց կա, բայց ամեն դեպքում մի պահ ես
այս սրահում միայնակ էի, բայց եթե նման վայրեր սիրում եք, դրա համար շատ ուրախ եւ երջանիկ էր։ Մի պահ այս սրահում ես միայնակ էի։ Եվ խորհուրդ եմ տալիս, որ գնաք Ճապոնիա, այդ շատ հավես է։ Բայց մի բան էլ ավելացնեմ, ինչն է հետաքրքիր, ես շատ Պերու, Մաչու Պիչու։ Ինձ հետ միշտ այնքան լավ մարդիկ են ճամփորդում, երևի իմ էներգիայից է, այո, դե ես այս մեկ տարվա մեջ 2 անգամ եղա Պերույում, իսկ առաջին անգամ միայնակ, երկրորդ անգամ հենց գնացքով ամբողջովին մոտեցար, որովհետև ես գնացել եմ քայլելով։ Մենք գնացքով մոտեցանք եւ գիտեք, այստեղ գնալիս ամենակարևորը եղանակը ժպտա եւ ես 2 անգամ եմ այստեղ էլ, 2 անգամ էլ եղանակը հրաշալի է։ Առասարակ խմբի հետ ես լարվում ես ինչու, որովհետեւ Պերուն գիտեք գտնվում է բարձրության վրա, այնտեղ հատուկ թեյեր է պետք խմել, երբ որ դու Կուսկոյի հատվածում ես, ոչ թե Լիմայի եւ ինձ մոտ լարվածություն էր, բայց խումբը տեսնում եք ինչ ուրախ է եւ դե Պերուն ինձ համար այսպես ֆենոմեն երկիր է։ Հիմա ես պատրաստում եմ մեկնել նկարանների Չիլի, Էկվադոր եւ Բոլիվիա, այդ երկրները եւս իմ այսպես երազանքների ցանկում են։ Ես չգիտեմ Պերուից հետո այդ երկրները ինձ ավելի կզարմացնեն թե ոչ, որտեվ Հետաքրքիր է քո կարծիքը։ Հա, այդ կերվա հետո ֆենոմեն լինելը ինչու՞ն է կա։ Միայն Կուսկոն տեսնես եւ Մաչու Պիչուն տեսնես, արդեն ֆենոմեն է կարծում եմ։ Ֆիլմը, իհարկե Լիմայի մասին նույնը չեմ կարող ասել, մեկ օր Կուսկո իջնում ես, աշխարհը փոխվում է, ամեն ինչ դու կարծես ֆիլմում, երբ դու այդ փոքր մարդկանց առումով ինչ կասես։ Բարի, շատ։ Բարի են շատ, բոլորը միանման, չէ՞, փնտրում ես գեղեցիկ բայց հենց ֆիլմից կարծես դուրս եկած լինեն։ Այո, եւ ինչն է շատ հաճելի, որ կանայք մինչ այսօր այդ հագուստով են շրջում, այսինքն ոչ թե զբոսաշրջիկների համար, առասարակ ամենուր կհաստատես դու։ Բայց մայրաքաղաքի մասին չէ, հենց Կուսկոյի մասին է։ Կուսկո եւ ավելի հեռու, ու այդ դու կարծես ֆիլմում լինես, այդ հին սարերի արանքում գտնվող այդ գյուղերը, ես մի գիշերակաց կանգառակախով լամաները կախովի հյուրանոցում, որ բարձրանում ես, հյուրանոցը վերևից կախված է, այնտեղ եւս առավոտյան արթնանում ես, հրաշալի տեսարան, դու Պերուում ես, ուղղակի շնչելը դժվար է։ Այնտեղ ամենտեղ գիտես դիմակներ կան, որտեղ ամեն րոպե ճշմարտ տատանումներ։ Այո, ովքեր ունեն սրտի խնդիր եւ այլն այդ պրոբլեմատիկա։ Շատ լավ։ Հաշվի առնելով, որ այսօր մեզ մոտ Արորդոսով վիկենդն է, մենք պատրաստել ենք խաղ քեզ համար։ Ապա դու պատրաստ ես։ Ահա, հուսով եմ բարդ չի։ Չէ, արտարոց ոչ մի ինչ-որ քո ժամանակը չխլենք, հաշվի առնելով, որ շատ ես ճամփորդում, մի հատ էլ էստեղ էքստրիմ քեզ համար ստեղծեինք։ Հետևաբար մենք էսպես թե բլից հարցեր։ Շատ արագ էսպես հարցեր կհնչեն մեր կողմից, իսկ քո կողմից պետք է պատասխանները կլինի։ Չէ, այստեղ միայն քո պատասխաններն են։ Միայն քո պատասխաններն են այսպես։ Եթե պատրաստ ես գնացինք։ Ապրում ես ներկայով թե ներկայով։ Լավ։ Էսպայն, եթե հարցը կներեք ինձ տայեք 2 տարի առաջ, ես կասեի ապագայով կամ անցյալով, իսկ հիմա կոնկրետ ներկայով։ Փոքրիկն է եկել արդեն։ Իհարկե ներկայով։ Ինչ ես թողել անցյալում։ Ոչ լավ հարց է։ Ունեմ իրավունք 1 րոպե մտածելու, ինչ եմ թողել անցյալում։ Շատ եմ ոնց որ ճամպրուկը հավաքես ոնց որ անցյալի։ Գիտեք, ես ավելի այսպես ուզում եմ գլոբալ այդ հարցին մոտենալ։ Պետք չէ գլոբալ պատասխանել։ Ես կասեի անսահման ավելի թեթևի մեջ ինչ եմ թողել անցյալում։ Երեք հաշվեցի 17 օգտագործած տեղ էջ չունեցող անձնագիր։ Տեսնում ես, դա մեծ բան է, գիտես, անցյալում թողնել 17 անձնագիր։ Շատ հետաքրքիր օրերի 17 հատ անձնագիր։ Հրաշալի պատասխան։ Երջանիկ լինելու համար 2 կարևոր նախապայման։ Առողջություն եւ հարազատների ներկայություն, այո, խոսքը հարազատներ, ընկերներ, այսինքն մարդիկ, որոնք քեզ համար ուղղակի մարդիկ չեն, այլ ավելին են, քան ուղղակի մարդ։ Շատ լավ, հեռավորությունը քեզ համար վախենալու է։ Բացարձակ, ինձ համար հեռավորությունը աշխատանք է եւ ասեմ ավելին, շատ հետաքրքիր բան եմ ասում, երբ ես խմբերով գնում եմ շուտ մի երկիր, օրինակ եթե դա ծովափնյա է, բնականաբար հյուրանոցը որպես խմբի ղեկավարով ամրագրել է 40 եւ ամել սենյակ, փորձում է այսպես լավագույն տեսարանով, պատշգամբով համար ինձ տալ օվկիանոսի նախ, ես միշտ փակում եմ վարակույրներին, ինձ մոտ պետքա սենյակում մութ լինի։ Ես մենքան Չէ, ցերեկը եւս ես չեմ դուրս գալի պատշգամբ, այդ ծովի տեսարանը չեմ նայում։ Ես հոգեբանի հետ խոսեցի այդ հարցով, ասացին, որովհետեւ ջուրը քեզ աշխատանք է հիշեցնում, իսկ մթությունը քեզ հանգստություն, այսպես։ Ու ինչն է հետաքրքիր, երեխաս եւս լույս շատ չի սիրում, երբ լույսը վառում ենք, ինքը այսպես 2 ձեռքով միշտ փակում է աչքերը։ Ամենասիրելի փողոցը Երևանում։
ամենասիրելի փողոցը Երևանում այս պահին շատ եմ սիրում Սարյանը։ Շատ եմ սիրում Սարյան փողոցը։ Սարյան փողոց, լավ։ Կարոտում եմ, ինչու, որովհետև այնտեղ կան շատ մարդիկ, ովքեր նստած են, գինի են վայելում, այդ հայկական տրամադրությունը, այո։ Եթե ես շատ չճամփորդեի, միգուցե ինչ-որ մի ուրիշ թաղամաս կամ ուրիշ փողոց լիներ, բայց ես հիմա սիրում եմ կասկադով ուղղակի երեկոյան ժամին քայլել, բարևել, որտեղ միշտ ծանոթ մարդիկ ես տեսնում, այ դա քո երկրի ջերմությունը։ Ամենասիրելի քաղաքը։ Երևան միանշանակ։ Միանշանակ Երևան։ Կա մի բան, որ հաճախ ես մոռանում։ Կա մի բան, որ հաճախ եմ մոռանում։ Լավն են հարցերը։ Հարցերը թվում են շատ հեշտ, բայց երբ որ պատասխանն ես փնտրում, ես կարող եմ ասել ինչ չեմ մոռանում, դա անձնագիրն է։ Ինձ մոտ տենց շեղում անունիսկ է տարուց կարող է գիշեր արթնանամ հյուրանոցում, տեսնեմ անձնագիր, որտեղ ինձ համար անձնագիր կորցնելը դա աշխարհի ամենավատ բանն է։ Այդ նույնը ինչ որ ամենաստրեսային բանն է։ Ամենաստրեսային բանը։ Ես արդեն ասում արթնանում եմ հասկանալ որ երկրում։ Ինչ Գոնե անձնագիր ունենամ։ Ասեմ հյուրանոցի բանալին, այսպես պարզ եմ անկեղծ ես միշտ վերադառնում եմ, չեմ հիշում որտեղ եմ, բանալին տեղադրեմ միշտ ինչ որ նոր բանալի եմ խնդրում, հետո վերադառնում եմ Հայաստան, երբ արդեն շորերը պետք է լվանալ, հերթով բանալիները հայտնվում են ինչ որ մի գրպանից։ Այսքան ժամանակ ամենակարևոր երկխոսությունն ում հետ ես ունեցել։ Տղայիս հետ։ Ճիշտ է ինքը չէր պատասխանում, բայց Ինքը իր լրությունն ու հայացքը ամեն ինչ ասում է։ Իսկ եթե այլ մոլորակում ապրես, ինչ կստեղծես առաջինը։ Կստեղծեմ տուրիստական գործակալություն եւ այլ մոլորակայիններին կհրավիրեմ Հայաստան հետաքրքիր տուրի։ Պատկերացնում եք ես ու այլ մոլորակայինները Կասկադում։ Սարյան փողոցում երեկոյան քայլելիս։ Դե հիմա շատ ակտուալ է ուրեմն այս հարցը։ Եթե 3 ձեռք ունենայիր, ինչ կանեիր երրորդով, պատկաստ ենք արդեն այլ մոլորակում ես ու այլ մոլորակայինների պես ինչ որ 3-4 հատ ձեռք է արդեն ավելացել։ Եթե 3 ձեռք ունենայի, ես 1 ձեռքի ճամպրուկի փոխարեն 3 ճամպրուկ կվերցնեի ձեռքի, որտեղ հաճախ նաև շոփինգ ես անում այլ երկրներում։ Հատկապես հետ գալուց։ Եվ 3 ճամպրուկ հրաշալի կլիներ։ Չէ, մի ձեռքում միշտ եռագույնը, որպեսզի խումբը տեսնի եւ բոլորը տեսնեն, ինձ համար այդ շատ խորհրդանշական է, որովհետեւ դու հայտնվում ես տուրիստական վայրերում, որտեղ աշխարհի բոլոր երկրներից տուրիստներ կա եւ իրենք միշտ նայում են դրոշին, լինում է որ իհարկե հարցնում են, ցավոք լինում է դեպքեր, որ Արմենիա չգիտեն, որտեղ ներվայնանում ես, ուզում ես սենց բացես, պատմես, ժամանակ չես ունենում։ Ալբանիա, Ռումինիա եւ այլ Ալբանիա, բայց շատ դեպքերում եք հայլում ես, մեկի կողքից գորբեն Արմենիա, այդ շատ հավես է։ Կամ միանգամից հայերն են հավաքվում։ Կամ հայերը։ Այո, միանգամից։ Այո։ Իսկ եթե քո կյանքը ֆիլմ լիներ, որ ժանրին կհամապատասխաներ։ Ինչ լավն են ձեր հարցերը։ Շնորհակալություն։ Եթե ֆիլմ լիներ, մի քիչ այլ մոլորակներ, այլ մոլորակայիններ, հա, ֆանտաստիկան դե պարտադիր պետք է լինի, կոմեդիաներ ինձ կարծիքով, հոգեբանական, կոմեդիա, երևի թե միքս կլիներ, այսինքն եթե իմ մասին ֆիլմ լիներ, նախ այդ ֆիլմ չէր, ասում եմ սերիալ պետք է լիներ եւ ամեն սերիալում ինչ-որ մի ժանր լիներ, որտեղ մի ֆիլմում չհնարավոր չէր այդ ամեն ինչը զետեղել։ Այո, ես երազում եմ մի օր գիրք գրել, անկեղծ դա իմ երազանքն է եւ կիսվել այն տպավորություններով, որոնք ես ապրել եմ ճամփորդությունների ընթացքում եւ զարմացնել։ Բայց պետք է սկսել Վարդան, որովհետեւ նաեւ այդ տպավորություններն են, այսպես ասենք, հնանում, որ որպեսզի չմոռանաս այդ ամենը։ Եվ հետաքրքիր է այն է, որ առաջարկ եղել է ուղղակի դեռ չկար ժամանակ, հուսով եմ կլինի։ Օդանավում սկսիր։ Սպասենք փոքրիկը մի քիչ մեծանա։ Փոքրիկը կզբաղվի այդ հարցով։ Այո, Վարդան, շատ շնորհակալություն, որ առավոտը սկսեցիր մեզ հետ, շատ հետաքրքիր զրույց ունեցանք, նույնիսկ այս բլից հարցերն էին շատ հետաքրքիր։ Մենք քեզ մաղթում ենք հրաշալի օր, իսկ մենք անցշարժվենք առաջ։ Այո, շարժվենք։ Ես էլ ասեմ շնորհակալություն Վարդան, քեզ դեռ նոր բացահայտումներ, ճամփորդություններ, մենք քեզ միշտ ուրախ ենք մեր տաղավարում հյուրընկալել։ Այո, գաս այստեղ եւ կիսվես պատմես տպավորություններով։ Ես էլ միշտ հաճիկով եմ գալիս ու մերսի եւս մեկ անգամ հրավերի համար։ Շնորհակալություն։ Քեզ լավ օր, մենք շարժվենք առաջ։